Հոսքը նա 4 ժամ օր նստել, որպես էլ այդ մտերը չսպանար, էլի։ Ու հենց ինքը լսել հանգիստ միջնորդություն էր այն մասին, որ էլի պետք է այդ հիմքով այդ ֆոտոյով, որտեղ ձեռը կա, գնդակը կա, բայց անձը չկա, մարդուն կարանքի երկարացնել։ Զավեշ։ Հաջորդ։ Հաջորդ։ Իշխանությունները մտահոգված են նրանով, որ հանրային հնչողության մեջ չեն կարող արմատավորեն, որ այս գործը քաղաքական չի։ Նորից կրկնեմ, ԲԴԽ-ն ռեակցիան, որ ռոլիկ նկարեց Քարին Անդրեասյանը, տարածեց հիմնավորելու համար, հետո մի հատ հիմնավորեց, որ հանրության մոտ հարցեր կան բավարարեն, դրա մասին գիտեք քիչ կարող ասել, դեթե ազնիվ չի խոսում։ Օրինակ, եթե այսօր Գյուսես Դավիթյան պաշտոնական հեղադրողի կողմից հանրային լսեի, որ ազնիվ խոսեին, լսեի, որ Աշոտյան պետք է ժամանակել կալանքը, որովհետև դա նպաստում է երկրում բախի մտնորդի տարածմանը։ Ու ցավոք սրտի արցունավետ, որովհետև լիքը մարդ տեղալը, որ ես կամ նստած եմ, մի քիչ ավելի զուսպատ խոսում, մի քիչ ավելի քիչ խոսում, մի քիչ ավելի շատ է քսմսվում քաղաքների, մի քիչ ավելի մտածում ասելուց առաջ եւ այլն եւ այլն։ Ասեն, բախի մտնորդ են տարածում, մարդիկ լսեն, ասեն, այ այսի ազնիվ է։ Բա հաճա՞ բայց ազնիվ։